Turbo Sabrեր առաջ Գլխավոր ճանապարհի հատվածներից մեկում ճանապարհային աշխատանքներ են անցկացվում, այդ պատճառով էլ ճանապարհներին խցանումներ են։ Վերջ։ Ոյ տատիկ, ինչ է պատահել։ Ատամս է ցավում։ Պետք է շտապ գնալ բժշկի։ Ավտոբուսից ուշացա։ Ճանապարհներին էլ խցանումներ են, իսկ հիմա էլ ոչ միտեղ չեմ հասցնի։ Մի անհանգստանա տատիկ, բժշկի մոտ կհասցնենք։ Հոյակապ է, այ հիմա այնքան է լավ չէ, բայց միևնույն է ված չէ։ Դու տաղանդ ես։ Մեր տատիկին օգնություն է պետք։ Պետք է նրան արագ քաղաք տանենք բժշկի մոտ։ Կտանենք ոչ միայն արագ, այլև գեղեցիկ։ Դե թրջող ուղեցույցը միշտ պատրաստ է։ Այդ ինչպես է։ Քաղաք եք մեկնում։ Այդպես, իսկ մեքենանով է վարելու։ Իրոք, մեքենանով է վարելու։ Մի անհանգստանա տատիկ։ Մեքենան ինքնակառավարվող է։ Ինչեր ասես չեն հորինի։ Ուղղակի հետևեք ինձ։ Դու խոզարկուից տեսեք, ոչ մի խնդիր։ Շրջադարձից չեր երևում։ Խնդիր չկա, մեզ ուղղակի օգնություն է պետք։ Ասում էի, չէ, ճանապարհային աշխատանքներ են, խցանումներ։ Ախ, ատամս։ Մի ուզվի տատիկ, ամեն ինչ լավ կլինի։ Ցած իջիր կընկնես։ Մենք խնդիրներ ունենք, խցանումներ են, ճանապարհի փոսը, տատիկի ատամը։ Բարեկամներ, ձեր օգնությունն է պետք։ Տուրբոզավրեր, առաջ։ Մուլ, դու կթափես ավազի կույտը։ Տոր, դու խրամ կփորես։ Դրակ, դու ճանապարհից կհեռացնես խողովակներն ու կշարես խրամի մեջ։ Անկի, դու պետք է խողովակները պատես բետոնի ծածկույթով։ Սկսեցինք։ գալիս, սա ինձ դուր է գալիս, ուռա, առաջ, հրաշալի մեքենա է,
Երեխաներ, ահա իմ նշանավոր մեղրով տորթը։ Ուրա! Լավ հասանք բժշկի մոտ, չէ՞ տատիկ։ Ատամս էլ բոլորովին չի ցավում։ Ինչ գեղեցիկ վարդագույն մեքենա էր։ Հալո, դուք ինձ լսում եք, ավտոտնակից է, վաղն ինձ ինքնակառավարվող տաքսի ուղարկեք, վարդագույն։ Ինչպես։ Ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Ողջույն, դու ով ես։ Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս եւ նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն փոքրիկներ։ Մեքենաներ անտառում տարօրինակ է։ Իսկ դուք էստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ։ Մեկ է էստեղ ոչ մի տակտիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկը աչքը մեր դոյից չէր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկն ուր է։ Ախավ, Ոնց։ քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց։ Ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, տար։
Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։ Մարդիկ սկսել են դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք Տոպիկին գտնել։ Բայց ախրնակը կորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք։ Նա նրբքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ եղտոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես Տոբիկին։ Իսկ դու դո միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր առաջ։ Բոլորը գործով են զբաղված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Ոյշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասա։ Ահա, Էս ինչ է։
Ինչ որ կետ է։ Խնձոր ես նկարել։ Չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է Մեծ երկնակարի, հաստատ, թռչում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է, իսկ երկնակարն այն… Տատիկը շատ կտխրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի, պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք! Լավ, ուրեմն այսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։ Տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես… Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ Արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետյայի ծրագրի։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստուգիր թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Այ։ Շուտով կընկնի։ Բռնենք։ Ահա։ Այ։ Դեպի ձախ։ Հիմա աջ։ Դեպի ինձ։ Լավ, այս կողմ։ Սա էր մեր երկնակարը։
հրաշալի թիմ են Քաշտուր բոզավրերը Բոլորի պրկում են ու միշտ ասում են օգնության Օգնություն է քեզ պետք արագ իմացու թե վտանգն է մոտիկ կանչիր մեր Բոզավրեր առաջ Բոզավրեր առաջ թողեք գործերը Բոզավրեր առաջ մոտենակ ասները Բոզավրեր առաջ դուք միշտպես հետեք ինչ էր որ պատահի միայն կանչիր դու Բոզավրեր առաջ Այ այսպես ստացիր հիմա ինչ կասես Շատ ապրես, հիմա ոնց ենք անելու, եղինջը ծակծկում է Տատ, վերջապես երբ ենք կտրելու ես զզվելի եղինջի թուփը Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք Օգտակար է Մինչև տատիկի գալը, մենք մի քիչ կփորձենք ու վերջ Իսկ ձեռքներդ լվացել եք Ահա Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի Բաց թողեք, վերջ տվեք տուրից տեղ պաղպաղակը Բաց թող Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում Ապցի Տեսար, զգուշացնում էի, չէ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք Մենք գնում ենք օգնություն կանչելու Իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ Բա ոտքերը ինչ ենք անելու Այն երևում է Ոտքերս մատով անգամ չդիպչեք Ապցի Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ Մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք։ Չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք։ Երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զերը թռչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան Արագ վազենք տուն Տուրբոզավրեր առաջ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս Բոլորը խնամում են Անհանգստանում են քո մասին Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ Ուրեմն սա է մեր հիվանդը։
բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Ձեռը շտապ օգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ չեմ ուզում։ Ոչ։ Ընտրեմ, ասում էի, չէ, հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ, սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։
կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ այնքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Դրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա։ Համին մեր ուղղությամբ է փչում, կրակն արդեն մոտ է, հյուսիս արևելքում։ Որտե՞ղ։ Թրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա։ Ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդե, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։